Այսօր մենք կիմանանք և կբացահայտենք, թե որն է աշխարհի 5 ամենավտանգավոր վայրերը։ Բարև, դու գտնվում ես Your Forever-ից ալիքում։ Բաժանորդագրվիր ալիքին։ Արեցիր շնորհակալություն։ Դրեցիր լայքդ։ Շնորհակալություն։ Դե ինձ ցանկանում եմ քեզ բարի դիտի։Ինդոնեզիայում գտնվող չիտանում գետն այնքան աղտոտված է եւ լսված աղբով, որ հնարավոր չի անգամ տեսնել ջուրը։ Մոտ 5 միլիոն մարդ է ապրում գետի ավազանի մոտ, բայց նրանց գործունեությունը գետի աղտոտվածության պատճառի միայն մի մասն է։ Մոտակայքում գտնվող տեքստիլ գործարանները գունավոր թափոններ են արտանետում ջրի մեջ։ 2000-ից ավելի ձեռնարկություններ աղտոտում են գետի 5020 քառակուսի մողոն հատվածը կապարով, սնդիկով, մկնդեղով և այլ թունավոր նյութերով։ Ըստ աղբյուրի, զզվելի գետը օգտագործում է տեղական գյուղատնտեսության, ջրի մատակարարման, ձկնորսության, արդյունաբերության, կոյուղային համակարգի և էլեկտրաշինության մեջ։ Այս չափազանց կեղտոտ գետը հոսում է բրնձի դաշտերով, որտեղ ընտանիքներն այն օգտագործում են լվանալու, ուտելիք պատրաստելու, լվացվելու և խմելու համար։ Այն հայտնի է որպես աշխարհի ամենակեղտոտ գետ, բայց անգամ անհատական մակարդակով մարդիկ պարբերաբար կեղտոտում են այն իրենց աղբով։ Դժվար է պատկերացնել, թե ինչ տեսակի բակտերիաներ և վարակներ է զարգանում չիտարում գետի կեղտոտ ջրերում, բայց տեղացի բնիկների համար այն ջրի աղբյուրներից մեկն է, որի վրա նրանք պետք է ապավինեն կենդանի մնալու համար։ Երբևէ եղել է վախենակ սառչելուց։ Ոչ, ուրեմն դուք չեք հասցրել իմանալ կամ լինել Լիհակուցիայի շրջանում գտնվող Օմյակոն գյուղում։ Գյուղը հայտնի է որպես աշխարհի ամենացուրտ վայրերից մեկը։ Այնտեղ ջերմաստիճանը հասնում է -71.3 աստիճան ցրտի։ Այնտեղ սառչում է հենց լվացքը, և այն հնարավոր է հենց կոտրել։ Գյուղի ջերմաստիճանը այնքան ցած է, որ նույնիսկ հնարավոր է բանանով մեխը մխել փայտի մեջ։ Այստեղ այցելում են միայն խենթ զբոսաշրջիկները և գիշվելու չափ խելագար էքստրիմի սիրահարները։ Տորնադո Ալեյ, Ամերիկայի Տեխաս, Օկլահոմա նահանգներ։ Սիրում եք հետևել տորնադոների, իսկ դու գիտեք, որ նրանց մոտենալը չափազանց վտանգավոր է և նույնիսկ մահացու։ Ալեյ տորնադոն ամենահաճախը հանդիպում է Ամերիկայում, մասնավորապես հյուսիսային նահանգներում, Տեխասում կամ Օկլահոմա նահանգներում։ Գրեթե միշտ այս նահանգներում շատ են հանդիպում այս մահացու փոթորիկները, որոնք կարող են ոչնչացնել ամեն ինչ։ Զարմանալի է, բայց էքստրիմի սիրահարները համարձակում են հետապնդել այդ հրեշներին։ Սինաբունգ հրաբուխ։ Սինաբունգը արտնացել է 2010-ի օգոստոսին, մոտ 400 տարվա քնից հետո։ Աշխարհում ամենամեծ ինդոնեզիական արիշպելագը, որը կազմած է 18,000 կղզիներից, գտնվում է այնպես կոչված հարավօվկիանոսյան հրաբխային կրակե օղակում։ Դրա համար էլ տեկտոնական աղետներն այս տարածաշրջանում տեղ ունենում միջինը 5-6 անգամ օրական։ Այստեղ հաշվում է 500 հրաբուխ, որոնցից գործող է 127-ը։ Ամենաակտիվը Մերապի հրաբուխն է, աշխարհի ամենախիտ բնակեցված ճավակղզում։ Հրաբխի լեռանը հարակից 7 կիլոմետր շարավի ունեցող վտանգի գոտին բնակելի տարածք չի համարվում, սակայն հրաբխի մոխիրը ծածկել է վտանգի գոտի հարևանությամբ գտնվող 100-ից ավելի տները։ վերջին տարիներին շուրջ 3,000 մարդ ստիպված է եղել տեղափոխվել այլ տարածքներ։ Ինդոնեզիայում են գտնվում ամենամեծ թվով հրաբուխները, ընդհանուր առմամբ 130 հրաբուխ, ինչը պայմանավորված է կղզու աշարագրական դիրքով և սեյսմիկ ակտիվությամբ։ Օցերի կղզի։
Ilha de Coiminda Granden, որը գտնվում է Բրազիլիայի ծովափից 35 կիլոմետր հեռավորության վրա, կարծես թե դրախտ լինի երկիր մոլորակի վրա, սակայն այն կղզի այցելությունը չափազանց վտանգավոր է կյանքի համար, թունավոր օծերի պատճառով։ Լինելով ընդամենը 0.43 քառակուսի կիլոմետր մակերեսով կղզի, այն տուն է հանդիսանում ավելի քան 4000 թունավոր օծերի համար, դրանցից ամենավտանգավորը Բոթրոպս իմուլարիս կամ նիզակագլուխ իժոցն է։ Նրա թույնը մոտ 5 անգամ ուժեղ է մնացած բոլոր իժերի թույնից, իսկ հայթոցի դեպքում մահը վրա է հասնում վարկյանների ընթացքում։ Իսկ այդ պատճառով Բրազիլիայի շոնությունները արգելում են գնալ Ilha da Coimbra Grande, կամ այլ կերպ ասած, օծերի կղզի։ Այսօր այսքանով ավարտվում է մեր top 5-ը։ Խորուրդ չի տրվում այցելել այս վայրերից որևէ մեկը, եթե իհարկե չեք ցանկանում ձեր կյանքը ուղղակի վերջացնել։ Դե ինչ, դուք գտնվում եք Յոխորայրի տինգալիքում, ձեր հետ Ժորանն է, կհանդիպենք, ցտեսություն։